Chowa! Մարդ ուղղակի անցնելուց ես էլ հանել եմ շանս ման տալ։ Շանս հանել եմ զբոսանքի։ Այդ ժամանակ միամիտ ես իմ մեր կողքը եղել իմ հետ քայլում էր։ Շտապ օգնություն եկեք կանչենք։ Չոր մեկի տուն են տարել, ոտն է լուրջ վնասվել։ Միամից զբոսանքի հանշանս մարդներ կողքս, ես իմ ինչ ընգավ տրակետ։